Հորիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Հայաստանում միացյալ նահանգները քաղաքացիական միջուկային ոլորտում ռազմավարական համագործակցության մասին փոխմբռնման հուշագիր են ստորագրել։ Դա տեղի ունեցել միացյալ նահանգներում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և միացյալ նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպման շրջանակում։ Հանդիպմանը Արարատ Միրզոյանը կարևորել է միացյալ նահանգների կողմից ժողովրդավարության ամրապնդման, կայուն զարգացման և կոռուպցիայի դեմ պայքարի նպատակով Հայաստանին տրամադրած աջակցությունը։ Էնթոնի Բլինքենը իր հերթին բարձր է գնահատել Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումները և շեշտել է ամերիկյան կողմի շարունակական աջակցությունը այդ գործընթացին։ Երկու տեղ ընդգծվել է հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության շրջանակներում համատեղ աշխատանքների վերսկսման նշանակությունը, որի ամփոփիչ նիստը անցկացվելու է մայիսի 3-ին Վաշինգտոնում։ Հանդիպման վերաբերյալ Թվիտերի իր միկրոբլոգում գրառում է արել Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Շատ արդյունավետ հանդիպում ունեցա միացյալ նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Ուրախ եմ Վաշինգտոն վերադառնալու և միացյալ նահանգների հետ ամուր գործընկերությունը վերահաստատելու համար, գրել է Միրզոյանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ողջունել է երկխոսությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև և երախտագիտությունն է հայտնում տեսլականի, խիզախության և ճկունության համար, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Հայաստանը դրսևորում են այդ գործընթացում։ Այդ մասին պետքարտուղարը հայտնել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ հանդիպման ժամանակ։ Դժվարին ժամանակներ են շատ հարաբերություններում և դրանք հեշտ չեն Հայաստանի համար, բայց դուք գիտեք, որ Միացյալ Նահանգներում ունեք ուժեղ և իրական ընկեր, ասել է պետքարտուղարը։ Արտաքին գործերի նախարարը հանդիպել է նաև Միացյալ Նահանգների պետքարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ Վիկտորիա Նուլանդի հետ։ Նրանք քննարկել են տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցերը Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև Սոչիում և Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման ընթացքը։ Անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակին, խաղաղության համապարփակ համաձայնագրի շուրջ Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցություններ սկսելու գործընթացին։ Այս համատեքստում Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը առանձնակի ընդգծել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության աշխատանքների վերսկսման կարևորությունը։ Քննարկվել են 44-օրյա պատերազմի հետևանքով առաջացած հումանիտար խնդիրները, մասնավորապես հայ ռազմագերիների և այլ պահվող անձանց անհապաղ ազատ արձակման և հայրենադարձման, ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային և կրոնական ժառանգության պահպանման հարցերը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը ներկայացրել է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի հետ կապված վերջին զարգացումները։ Հայաստանում է Կանզաս նահանգի ազգային գվարդիայի հրամանատար Դեյվիդ Վայսարին, որը այդ պաշտոնում նշանակվելուց հետո իր առաջին այցով է գտնվում Երևանում։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը հայտնում է, որ Վայսահարը Կանզասի ազգային գվարդիայի այլ ղեկավարների հետ միասին կհանդիպի Հայաստանի պաշտպանության, արտակարգ իրավիճակների նախարարությունների և Հայաստանի պետական եկամուտների կոմիտեի բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Նա կայցելի 12-րդ խաղաղապահ բրիգադ, զինվորական հոսպիտալ, պաշտպանական ազգային հետազոտական համալսարան և ռազմական համալսարան։ Բրյուսելում հանդիպել են Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը և Հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Եվրամիության պաշտոնյան Թվիտերում հանդիպումից լուսանկար է հրապարակել գրելով. «Ուրախ եմ, որ կարողացա հյուրընկալել Հիքմետ Հաջիևի և Արմեն Գրիգորյանի Բրյուսելում այս ձևաչափով արդեն երկրորդ հանդիպումը»։ Ավելի վաղ Արմեն Գրիգորյանը հայտնել էր, որ հանդիպման ընթացքում նախատեսվում է քննարկել Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին վերաբերող մի շարք հարցեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է ըղել Լեհաստանի վարչապետ Մատեուշ Մորավեցկին երկրի ազգային տոնի արթիվ։ «Վերահաստատում եմ հայկական կողմի պատրաստակամությունը համատեղ ջանքերով խթանելու Հայաստան-Եվրամիություն գործընկերության տարեցտարի ընդլայնվող օրակարգի զարգացումը», ասվում է ուղերձում։ Ծիծեռնակաբերդ է այցելել Ֆրանսիայի սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Ժիլբեր Լյուկ Վինազի գլխավորած պատվիրակությունը։ Ֆրանսիացի պատգամավորները ծաղիկներ են խոնարել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ 1 րոպե լռությամբ և խոնարհումով հարգել սուրբ նահատակների հիշատակը։ Հյուրերը այցելել են նաև ցեղասպանության թանգարան, ինստիտուտ, ծանոթացել Եղեռնի մասին վավերագրերին և փաստաթղթերին։ Խորհրդարանը սկսել է լիա գումար նիստերի աշխատանքը։ Օրակարգի նախագծում ընդգրկվել է 23 հարց։ Հարցերի քննարկումը սկսվել է առանց ընդդիմադիրների։ Պատգամավորները առաջին ընթերցմամբ քննարկել են Հայաստանի քաղաքացիության մասին օրենքում փոփոխությունների նախագիծը։
Հայաստանի Հանրապետության կառավարության 2007 թվականի նոյեմբերի 23-ի 1399 որոշմամբ սահմանված են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դադարեցնելու համար անհրաժեշտ փաստաթղթերը ներկայացնելու կարգը, դիմումների քննարկման կարգը եւ եկեղեցական այն կառույցների ցանկը, որոնց կողմից տրված մկրտության մասին փաստաթուղթը համարվում է ազգությամբ հայ լինելը հաստատող փաստաթուղթ։ Սակայն դեռևս օրենքով Հայաստանի Հանրապետության կառավարությանը տրված չէ այդ լիազորությունը։ Նախագծի նպատակն է Հայաստանի Հանրապետության կառավարությանը լիազորություն վերապահել հաստատելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դադարեցնելու համար դիմումները քննարկելու կարգը, ժամկետները եւ եկեղեցական այն կառույցների ցանկը, որոնց կողմից տրված մկրտության մասին փաստաթուղթը համարվում է ազգությամբ հայ լինելը հաստատող փաստաթուղթ։ Նախագծի ընդունման արդյունքում կապահովվի Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 6-րդ հոդվածի պահանջը։ Եթե կա վիճակագրություն տակ այս տարվա մարտ-ապրիլին, նախորդ տարվա մարտ-ապրիլի համեմատ, արդյոք ունենք աճ քաղաքացիության դիմումների եւ եթե ունենք, որքան են կազմել այդ աճը, եւ հետաքրքիր է նաեւ հունվար-փետրվարը համեմատենք մարտ-ապրիլի հետ, որպեսզի նաեւ օրենսդրական նախաձեռնության ստեղծության հիմնավորվածության աստիճանը ամբողջովին հասկանանք։ Շնորհակալություն։ Ողջ 2021 թվականի ընթացքում քաղաքացիություն ստանալու համար դիմումներ են ներկայացրել 8591 անձ, որից առաջին եռամսյակում դիմումների քանակը եղել է 1611։ Ներողություն, այո, 2021 թվականի հունվարի 1-ից ապրիլի 20-ն ընկած ժամանակահատվածում ստացել ենք 1898 դիմում, իսկ փետրվարի 24-ից ապրիլի 20-ն ընկած ժամանակահատվածում 941։ Այս տարվա 2022 թվականի առաջին եռամսյակի ընթացքում ստացել ենք արդեն իսկ 3206 դիմում, միայն հունվարի 1-ից ապրիլի 20-ն ընկած ժամանակահատվածում 4696 դիմում, եւ փետրվարի 24-ից ապրիլի 20-ն ընկած ժամանակահատվածում 3278 դիմում։ Արձագանք։ Շնորհակալություն, այսինքն մոտավորապես 3 անգամ անցած տարվա համար թվերը ավելացել են։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ այն պետական մարմինը, որը այդ առաքելությունը ունի արագացված կարգով կամ հեշտացված կարգով քաղաքացիություն շնորելու, երևի ճիշտ կլինի իրենց վերագրել այն հնարավորությունը, թե որ դեպքում եւ ինչպես պետք է ուրեմն կիրառեն այս մոտեցումը։ Պարզ ասեմ, չեմ կարծում, որ մենք օրենքով պիտի ցույց տանք կամ շեշտենք, թե որ դեպքում մարդը պիտի համարվի հայ, օրինակ։ Ես պարոն Արսենյանի բարձրացված հարցի հետ կապված ստեղծության նույն բանն եմ ասել։ Չպիտի մարդը գա եւ ստիպված ապացուցի, որ ինքը հայ է, ինչ որ տեղեկանքներ բերի։ Այդ պահը պետք է թողել համապատասխան մարմնին որոշելու։ Բայց այսենց օրենքով գրել, թե որ դեպքում մարդը պիտի որոշվի, որ հայ է, կարծում եմ ճիշտ չի։ Մինչև երկրորդ ընթերցում առաջարկություններ կանենք, իհարկե պետք է նման մենք օրենք, եւ երկրորդը ճիշտ հարց բարձացվեց։ Մենք ինչ չեմ ուզում, սա այնպես ամբողջ հաճո բնույթ կրի այս պահը, թե մենք մենք հաճույքով ազգությամբ հայերին հեշտացված կարգով տալիս են քաղաքացիություն, իսկ եթե ազգությամբ հայ չի, բայց շատ կարևոր է Հայաստանի համար այդ մարդու քաղաքացիությունը, այստեղ խնդիր կա, այդ ազգությամբ հայը ընդհանրապես ես կարծում եմ պիտի համվի, ուղղակի գրվի հեշտացված կարգով կամ արագացված կարգով քաղաքացիություն տալու մասին, այդ ազգությամբ հայ պահը իմ կարծիքով պետք է հանել հետագա երկրորդ ընթերցումի մեջ։ Առավոտից վեր սկսված ընդդիմության անհնազանդության ակցիայի մասնակիցները շրջել են մայրաքաղաքի կենտրոնական փողոցներով, փակել են Բաղրամյան պողոտայի ամերիկյան համալսարանից դեպի ազգային ժողով տանող հատվածը, ազգային անվտանգության ծառայության շենքի մոտակա տարածքը։ Ոստիկանությունը բացել է ճանապարհը եւ վերականգնել խաթարված երթևեկությունը։ Ցուցարարների մի խումբ էլ ուղևորվել է դեպի պետական համալսարան, մտել ներս եւ կոչ արել ուսանողներին միանալ ակցիաներին։ Ցուցարարները փակել են նաեւ Պուշկին եւ Սարյան փողոցների խաչմերուկ
հատուկը։ Ոստիկանների եւ ցուցարարների միջև տեղի ունեցել հրմշտոց կամ բերմայի ենթարկվածներ։ Ոստիկաններին հաջողվել է բացել Սարյան փողոցը, ակցիայի մասնակիցները տեղեկացրել են, որ կան նաեւ մի քանի փակ մայրուղիներ։ Իշեցնենք, արդեն 2 օր է Ֆրանսիայի հրապարակում շարունակվում է վրանային նստացույցը։ Ոստիկանությունից հայտնում են, որ ժամը 10:30-ի դրությամբ ոստիկանության հրատապ եւ համարժեք գործողությունների շնորհիվ խաչմերուկները արագ բացվել եւ խցանումները վերացվել են։ Այս պահին մայրաքաղաքի փողոցներում կանոնավոր երթևեկությունը վերականգնված է։ Խորհրդարանում լրագրողների հետ ճեպազրույցում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, անդրադառնալով վերջին օրերին տեղի ունեցող ընդդիմության անհնազանդության ակցիաներին, ոստիկանության գործողությունները համաչափ է գնահատել։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում, որ մեր մյուս քաղաքացիների իրավունքները իրենք պահպանում են եւ թույլ չեն տալիս, որ տեղի ունեցող տարբեր փոքր միջոցառումները խանգարեն մնացած քաղաքացիների իրավունքներին։ Միևնույն ժամանակ այն քաղաքացիները, որոնք իրենց իրավունքն են իրացնում, ազատ ցույցեր երթեր իրականացնում լով նրանց նույնպես հարգանքով են վերաբերվում եւ գտնում են, որ նրանց իրավունքները նույնպես պետք է պահպանվեն։ Դուք տեսնում եք, թե ոստիկանները ինչպես են ուղեկցում, նաեւ ընդդիմադիր գործընկերներն են նշում, որ ոստիկանության աշխատակիցները օգնում են աջակցում, երբ որևէ դեպք է տեղի ունենում։ Պետք է հասկանանք, որ քաղաքական գործընթաց է տեղի ունենում եւ ոստիկանությունը իր աշխատանքն է իրականացնում, ասել է Սիմոնյանը։ Ռազմական գործողությունները Ուկրաինայում շարունակվում են ավելի քան 2 ամիս։ Ակտիվ գործողություններ են ընթանում հիմնականում երկրի արևելյան շրջաններում։ Ըստ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի, ռուսական ուժերը Սլոբոժանսկի ուղությամբ շարունակում են գնդակոծել Խարկով քաղաքը։ Իզումի ուղությամբ ռուսական կողմը ակտիվ կրակ է բացել ուկրաինական ստորաբաժանումների վրա։ Իր հերթին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ բարձր ճշգրտության օթային բազավորման հրթիռները ոչնչացրել են Ուկրաինայի 36 ռազմական օբյեկտ։ Դրանց թվում 5 հրամանատարական կետ, 25 հենակետ, կենդանի ուժի և ռազմական տեխնիկայի կենտրոնացման տարածքներ, հրթիռային և հրետանային զենքի և զինամթերքի պահեստ, ինչպես նաև S-300 զենիթ-հրթիռային համակարգի կայան։ Եվրամիության արտաքին հարաբերությունների խորհրդի հաջորդ նիստում Եվրամիությունը հույս ունի հաստատել Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 6-րդ փաթեթը։ Այս մասին հայտարարել է կառույցի արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը։ Պատժամիջոցների նոր փաթեթը կարող է սահմանափակել Ռուսաստանի էներգակիրների արտահանումը, մասնավորապես էմբարգո սահմանել Ռուսաստանից նավթի մատակարարումների վրա, քայլ, որը Մոսկվային գզերքի եկամտի հիմնական հոսքից։ Այնուամենայնիվ, որպեսզի փաթեթը ընդունվի, այն պետք է հաստատվի Եվրամիության անդամ երկրների կողմից։ Այս հարցով, սակայն, նրանք միասնական չեն խոստովանել է Բորելը։ Խորհրդի հաջորդ նիստերը նախատեսվում են մայիսի 10-ին և 16-ին։ Հայաստանում 3 իրականացվել է 1745 թեստավորում, կորոնավիրուսային դեպք չի հայտնաբերվել, կա 16 առողջացած, կորոնավիրուսից մահվան դեպք չի արձանագրվել, սակայն գրանցվել է 1 մահվան դեպք այլ հիվանդության պատճառով։ Փաստացի հիվանդ է համարվում 549 մարդ, հաշվի առնելով երկրում համաճարակային իրավիճակի կայունացումը, այսուհետ COVID-19-ի վերաբերյալ տեղեկատվությունը կհրապարակվի շաբաթը 1, տեղեկացնում են Հայաստանի առողջապահության նախարարությունից։ Այժմին այսքանը կհանդիպենք ժամը 15-ին։
Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։